Ինչպես հասկանալ Եբրայեցիների թղթի 12-րդ գլխի 23-րդ համարը։ Երկընքում են արդյոք արթարմերելների հոգիները։ Նախ եկեք կարդանք այդ խոսքը, բացենք Եբրայեցիների 12-րդ գլուխը, տեսնենք թե ինչ է ասում Աստվածաշունչը, որ ովԹեվ սա այն դժվար ամբրնելի Աստվածաշնչյան հատվածներից մեկն է, հանդիսանում, կարդանք 22-ի համարից։ Սակայն դուք եկել եք եկ, Սիոն լեռանը եւ կենթանի Աստո քաղաքին։ Երկնային Երուսաղեմին եւ հրեշտակների անհամբրելի բազմությանը։ Երկնքում գրված 안դրանիկների ընդանուր հավաքին եւ եկեղեցուն, Աստծուն, բոլորի դատավորին, կատարյալ դարձած արթարների հոգիներին։ Ահա, շատեր ասում են, տեսեք, այստեղ գրված է կատարյալ դարձած արթարների հոգիները երկնքում են։ Ինչպես հասկանանք սա, ինչպես է Աստվածաշունչը բացատրում այս հատվածը։ Նախ եկեք կարդանք Հիսուսի խոսքերը Մատթեոսի ավետարան 5-րդ գլխից։ Ուրեմն, դու կատարյալ եղեք, ինչպես կատարյալ է ձեր Հայրը, որ երկնքում է։ Ինչ է նշանակում Հիսուսի այս խոսքը՝ կատարյալ եղեք։ Տեսնենք, ղիրքը ինչպես է դա բացատրում։ Քո Տեր Աստծո հետ կատարյալ կլինես։ Ահա, այսինքն խոսքը գնում է Աստծո հետ ունեցած իմ հարաբերությունների։ Իմ ապրած կյանքի, իմ խոսքերի, իմ ճաշակի, իմ զբաղմունքերի, իմ, իմ տարբեր ամենա տարբեր ընտրությունների, ընտրություն աշխատանքի հարցում, ամուսնության հարցում, ուս, ուսման հարցում, ապրելու վայրի հարցում, բոլոր հարցերում արդյոք ես Աստծո կամքը հաշվի առնում եմ։ Գիտնասում եք, կատարյալ եغիր Աստծո հետ, այսինքան իմ հարաբերություններում ես Աստծո հետ միշտ խորթակցեմ նրա հետ քայլեմ, ինչպես ենովքը աստծո հետ քայլեց։ Որն է կատարելության ճափանիշը, որովհետև եթե ասում ենք կատարելություն, ուրեմն գոյություն ունի ինչ-որ ճափանիշ, ըստ որի կարելի է ստուգել եւ ճանաչել արդյոք տվյալ wark-ը, տվյալ որոշումը համահունչ է այդ ճափանիշին թե ոչ։ Թանկագիններ ղիրքն ասում է՝ տiroջ օրենքը կատարյալ է։ Տեսնում եք, տiroջ օրենքը կատարյալ է վերափոխում է հոգին ծիրոջ վկայությունը ճշմարիտ է բարզամիտին իմաստուն է դարձնում իսկ ոհով ազատության կատարյալ օրենքին է նայում եւ հետեւում լինելով լսող ու չմոռացող այլ կատարող նայտանելով երանելի կլինի գրում է հակոբոսը աստծո օրենքը գիրքը անվանում են ահ կատարյալ օրենք եւ երկրորդ ազատության օրենք տեսեք ինչպես երկու ворակներն էլ աշխարը կեղծում է նախ ասում են որ այդ օրենքը դա կապանկի օրենք է դա մեզ ցահմանակ ակում է օրինակ շաբաթ օրը անելուց այն ինչ ուզում ենք եւ երկրորդ աստծո օրենքը դա հрьяների համար է իսկ եթե մենք աստծո օրենքը սահմանափակում ենք ինչ որ ազգության ու տենց խտրականությունների մեջ ենք դնում այն չի կարող կատարյալ լինել հայի համար կամ турքի համար կամ չգիտեմ ցանկացած այլ մարդու համար հասկանում եք գիրքը ասում է որ աստծո օրենքը կատարյալ է և դրան հնազանդվելով Աստված մարդու մեջ կվերստեղծի կատարյալ բնավորություն, որովհետև Հիսուսի զոհը խաչի վրա միայն մարդու հանցանքները ներելը չէ, այլ նաև մարդու մեջ վերստին ստեղծելը աստուծո կատարյալ падկերը։ Թանկագիններ, իսկ չափանիշը աստծո օրենքն է։ Աստծո օրենքը հայտնում է աստծո կամքը և արդացոլում նրա սուրբ արդար ու բարի բնավորությունը։ Որոման մենք կարդում ենք այստեղ Հակոբոսի թղթի առաջին գլխում գիրքն ասում է սակայն համբերությունը <th> կատարյալ արժունք ունենալ որpesի կատարյալ եւ ամբողջական լինել եւ ոչ մի բանի պակասություն չունենակ տեսնում եք ինչ հրաշալի դասեր է տալի գիրքը կատարելության մասին իսկ անմիտների համար սա ընդամենը էսպիսի ծուղակ է ովքեր չունեն ները Աստծո խոսքի հանդեպ եւ հեշտությամբ ընկնում են այս ծուղակի մեջ ը՝ տրվելով այդ անհետհությունը, թե իբրև երկընքում ինչ որ հոգիներ կան արդեն արթարների ուշադրություն դարձaik, այդտեղ գրված չէր երկընքում եղող արթարների հոգիներ այլ գրված էր կատարյալ դարձած արթարների հոգիներ։ Այստեղ որևէ կերպ գրված չի, որ երկընքում են թեպել եւ կատարյալ են դարձել։ Հակոբոսը գրում է որովհետև բոլորս էլ հաճախ մեղանչում ենք, եթե մեկը խոսքով հանցանք չի գործում, ապա նա կատարյալ մարտ է, որ կարող է ամբողջ մարմինն էլ սાંձել։ Թեսե կմարտու ամբողջ կյանքի նրա warkagtserին է անդադարնում կատարելությունը։ Մինչև բոլորս էլ հասնենք հավատի միասնության եւ Աստծո որդու ճանաչմանը կատարյալ մարտ լինելու, Քրիստոսի կատարյալ հասակի չափն ունենալու։ Ու մենք քարոզում ենք ամեն մի մարդու զուգշացնելով եւ ամեն մի մարդու սովորեցնելով ամենայն իմաստությամբ որպէսի կարողանանք ամեն մեկին կատարյալ ներկայացնել Քրիստոս Հիսուսի մեջ։ Տեսնու՞մ եք թանկագիններ ինչ հրաշալի դասեր է տալիս গির্জা կատարյալ դարձած հոգիների մասին։ Դա բոլորովին չի նշանակում որ որեւէ հոգի մարդու մարմնից դուրս արդեն ինտեղ է կատարելության մեջ։ Այլ այս կյանքում նախ մենք պիտի նմանվենք Հիսուսին, վարենք այն կյանքը, որ Հիսուսը վարեց այս երկրի վրա, որի արդյունքը միայն կլինի հավիտենական կյանք՝ ጢրոջ 2-րդ գալուստի ժամանակ։ Տեսեք ինչ է գրում Մովսես Խորենացին։ Ինչս թվում է թե հังստացնելը նշանակում է դաթարեցնել, իսկ դաթարեցնելը ոչնչացնելը՝ անբարեշտությունը։ Եվ բոլոր ճարիքները երկրորդ դարի զազրագորց մարգքանց սատակումով նա այս ամենը գրում է նախաճր հեղեգյան սերնդի մասին։ Բայց ըստ այս, այս մարգարեության հիրավի հանգչում են, բայց ոչ բոլորը, այլ առաքինությամբ կատարյալ հոգիները, երբ ճարիքները ինչպես հեղեգով մաքրվում են, ինչպես նոյի ժամանակ ճարգործերի անznատուր մարտիկ։ Պաստորը նինչպես աստվածաշունչն է ասում, Անպարիշները նրանք ոչնչացան նոյի ժամանակ, երբ որ Տապանիդուրը փակվեց, շնորհաջ ժամանակը նրանց համար ավարտվեց։ Նախաջրհեղեղյան այդ սերունդը, որ ապրում էր եւ ապրեց ոչինչեւ ջրհեղեղը, նրանց մեջ կային մարդիկ, ովքեր հավատում էին նոյին եւ նրա լուրին, սակայն նրանք ինչ եղան, ննջեցին թանկագիններ։ Նրանց մեջ օրինակ Մեթուսաղան 969 տարի է ապրել։ Նա Աստվածաշնչում ամենաերկարակյաց տարիների թվով, երկրային կյանքի տարիների թվով ամենաերկարակյացն է։ Նա այդ նախաճր հեղեղյան սերընդի ներկայացուիչներից մեկն է եղել։ Եվ խորենացին գրում է, որ ասում է, բայց ըստ մարգարեության հիրավի հանգչում են, բայց ոչ բոլորը։ Այլ ինչ է ասում՝ մի այն նրանք, ովքեր առակինությամբ կատարյալ էին դարձել, ասում է, ինդարձել, առակինությամբ կատարյալ հոգիները, ահա նրանք ննջեցին և իրենց քնով ննջեցին այլ ոչ թե ջրհեղեղի սպտակումով այնպես որ թանկագիններ համ աստվածաշունչը համ պատմությունը մեզ վկայում է որ մեռելների հոգիները կենթանի չեն եւ երկնքում չեն մարմնից դուրս այլ աստված անմահությունը ճաշակել է տալու իզավակերին հիսուսի երկրորդ գալուստի ժամանակ